Տեսեք, բոլորին, բոլորին հրավիրում ենք, եւ ձեր նշած Արման Թատոյանին, Ավատիկ Չալաբյանին, ում գիտեք, կոչ ենք անում, բոլորին հրապարակային դիմում ենք, մենք չենք առաջարկում, նորից եմ կրկնում, համախմբում, որևէ քաղաքական ուժի շուրջ, մենք ասում ենք մեզ անհրաժեշտ է լայն միասնություն, միասնականություն համախմբում, Արցախի ինքնիշխանության, Հայաստանի տարածքային ամբողջականության և պետականության պաշտպանության շուրջ։ Բոլորը պետք է գան, որովհետև դա ժողովրդի հանրահավաքն է։ Դա իմ դաշնակցության կամ մեզանից որևէ մեկի հանրահավաքը չէ։ Դա հայ ազգի, հայ ժողովրդի, հայ մարդու, հայկական օրակարգով հանրահավաքը։ Հետևաբար ես հրավիրում եմ բոլորին, ուրախ կլինենք բոլորին տեսնել և հարտակում և հրապարակում, որովհետև նորից եմ կրկնում, մեր երկրի առջև կանգնած խնդիրները այլևս իշխանություն, ընդդիմություն, դասական պայքար կամ մրցակցություն չէ։ Սա գոյաբանական խնդիր է, սա լինել չլինելու պայքարը։ Ով ունի հնարավորություն, ավելի պարզ ձևակերպեմ, այս պայքարին մի բանով օգտակար լինի, պետքա մասնակցի։ Ոչ միայն պետք է մասնակցի, այլ նաև պետքա կոչ անի ժողովրդին, գա մտնի պատասխանատվության տակ, այս ծանր իրավիճակից դուրս գալու համար։ Մենք արդեն հոգնել ենք ստատուսով պայքարողներից։ Իջեք փողոց, կանգնեք ժողովրդի կողքին, պատասխանատվություն ստանձնեք այս ճակատագրական պահին։ Ու դա վերաբերվում է բոլորին։ Ստեղ ասում եմ շատ անկեղծ ու շատ բաց։ Այսինքն, կան Հայաստանում մի շարք գործիչներ, անհատներ, որոնք այս ժամանակահատվածում պայքարել են այս իշխանությունների դեմ, բայց այլևս դա բավարար չի, պետք է լայն համախմբում։ Կան նաև այլ տեսակի մարդիկ, որոնք ոչինչ չեն անում, մենակ քննադատում են, մենակ պահանջում են։ Գիտեք, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին շատ արդարացիորեն մեզանից մեր առջև պահանջները դնում, ավելի վճռականության, ավելի կտրուկ գործողությունների, ասում են՝ ուր է անդիմությունը, ինչի ստեղ չի, ինչ չէ, շատ բնական է։ Բայց երբ որ նման հայտարարություններ են անում քաղաքական ուժերը, դա տարօրինակ է։ Որովհետև դուք էլ եք ընդդիմություն, դուք էլ եք դեմ այս իշխանությունների վարած գծին, ամեն մեկը այսպես ձևակերպեմ, իր բաժին կռիվը պետքա տա այս իշխանությունների դեմ, ի պաշտպանություն մեր երկրի, և ստեղ միասնությունը և միասին աշխատելը շատ կարևոր է, և մենք ամբողջապես դրա կողմնակիցներ ենք։ Ինչներ առաջի մասը, ինչ պետք է անենք, տեսեք, ես են կարծիքին չեմ, որ մեր բնակցությունը դիմադրության շարժման ժամանակ չի արձագանքել, ստեղ ուզում եմ շատ հստակ էլի լինի, 45 օր, պլյուս նաև էլ 5 օրը քայլերթերի ժամանակ, մոտ 2 ամիս Հայաստանի Հանրապետության, նորանկախ պատմության մեջ ամենաերկար իր տեմպերով, ամենօրյա ռեժիմով շարժումն է եղել։ Այսօր չգնահատել է անցած ճանապարհը։ Ես ասել եմ, նորից եմ կրկնում, դիմադրության շարժման անցած ճանապարհի ու արածի գնահատականը պատմությունն է տալու։ Ես ձեզ վստահեցնում եմ, այն ինչ որ արել ենք, եթե արածը չլինեինք, այսօր արդեն երկիրը կապիտուլացված և վերջացած կլիներ։ Մենք կանխել ենք դա։ Դա փաստ է։
Այդ մասին խոսել է Էրդողանը, Ալիևը, Չավուշօղլին, Հաջիևը, դիմադրության շարժման մասին իրենք իրենց գնահատականները տվել են։ Իրենք են ամեն օր հայտարարել, որ Հայաստանում կան ուժեր, որոնք դեռ դիմադրում են եւ թույլ չեն տալիս, որ Նիկոլ Փաշինյանը երկիրը տանի նոր կապիտուլացիայի։ Իրանք իհարկե այդ կապիտուլացիայի փոխարեն խաղաղություն բառն օգտագործում։ Ակնհայտ է, չէ՞։ Հիմա չգնահատել մեր ժողովրդի արածը։ Չեմ ասում մեր ժողովրդի, այն որ առավոտը 8-ին եկել է 24 ժամ կռիվ է տվել։ Առնվազն դա պետք է արձանագրել, բայց այո, հաջորդ գլխավոր նպատակը հեռացնել այս Չարիկի կառավարությանը չի ստացվել դեռ։ Հիմա ինչ հիասթափենք, խռովենք, գնանք տուն, թե կենտրոնացնենք ուժերը, շարունակենք պայքարը։ Կամ մեկը, որ կարող է ավելի արդյունավետ անի։ Ես նորից ասում, գնանք կանգնենք իր կողքը, որովհետև այդտեղ մրցակցության, քաղաքական դիրքավորման, կուսակցական շահի խնդիր չկա։ Նորից եմ ասում, գոյաբանական խնդիր է, լինել չլինելու խնդիր է։ Եթե Հայաստան չլինի, այդ քաղաքական գործիչները, քաղաքական ուժերը ում են պետք։ Ով անի իր կողքն ենք։ Ամենք անմնացորդ, անկեղծ անում է արել ենք ու անելու ենք։